է լինելու ռազմական առումով։ Պարզ է, որ սրանց հրաման է տրվել արդեն ռուսներին Հայաստանից հանել, բազան փակել։ Մենք ծնկի ենք գալու ադրբեջանցիների եւ թուրքերի առջեւ, վաղը որտեղ ուզեն կմտնեն, որտեղ ուզեն կհարձակվեն, մեր սահմանի վրա ինչ գյուղ կուզենան կվերցնեն, հեսա այլ բանն է, անկլավներն է հանձնելու, արդեն կարող եք համարել, որ սա լուծված հարց է։ Նա Տավուշի անկլավները հանձնելու է, Տիգրանակերտը հանձնելու է։ Երբ որ նա սկզբից սուտ է ասում, հետո լռում է, դա նշանակում է արդեն հանձնել է, մեզ փաստի առաջ է կանգնացնելու։ Դա էլ կտեսնեք։ Մենք դառնում ենք անզեն եւ անօգնական։ Թուրքիան եւ Ադրբեջանը, Ալիևը եւ Էրդողանը որոշելու են Հայաստանի որ գյուղն է լինելու հայկական, եթե լինելու է, եւ որոշ որ գյուղերը լինելու են ադրբեջանական։ Նրանք են որոշելու մեր սահմանները ոնց է անցնելու։ Ասել, որ Ռուսաստանը իդեալական ձևով պաշտպանեց Հայաստանը, սխալ է։ Այո, սխալներ եղել էին, բայց այդ սխալները ուղղելու տեղը մենք հիմա զինաթափում ենք Հայաստանը։